Բարի գալուս բուժատետեր։ Հին Եգիպտոսում ռեհանը օգտագործում էին մումիֆիկացման համար, քանի որ նկատել էին այս բույսը կանգնեցնում է ժամանակն ու քայքայումը։ Այն, ինչին աշխարհում համարվում էր աստվածների կախարդանք, այսօր գիտությունը բացատրում է պարզ։ Ռեհանը բնության մեջ գոյություն ունեցող ամենահզոր հակաօքսիդանտային եւ հակաբակտերիալ վահաններից մեկն է։ Սա պարզապես համեմունք չէ, այլ իսկական կենսաբանական էլիքսիր, որը ընդունակ է վերածրագրավորել մեր օրգանիզմի աշխատանքը։ Որն է ռեհանի բացառիկության գաղտնիքը եւ ինչ կազմ ունի այն։ Ռեհանի մոգությունը թաքնված է նրա բաղադրության մեջ, որը նման է բնական դեղատան։ Ցնդող էլիքսիրներ, եթերային յուղերի գաղտնիքը։ Ռեհանի տերևների եւ ցողունների վրա գտնվում են մանրադիտակային գեղձեր, որոնք արտադրում են բարդ եթերային յուղեր։ Դրանց պարունակությունը բույսի չոր զանգվածում հասնում է մինչև 1.5%-ի։ Այս յուղերը պարզապես հոտավետ նյութեր չեն, այլ բույսի իմունային համակարգը, որը մենք օգտագործում ենք հոգուտ մեզ։ Այն պարունակում է էվգենոլ, սա ռեհանի գլխավոր հարստությունն է։ Յուղերի ընդհանուր քանակը 70%։ Էվգենոլը հզորագույն բնական հակասեպտիկ է։ Այն ընդունակ է քայքայել վնասակար բակտերիաների բջջային թաղանթները։ Բացի այդ, այն մաքրում է արյունատար անոթները խոլեստերինային վահանիկներից, թուլացնում է անոթների պազմը, ինչն էլ բացատրում է ճնշումը իջեցնելու նրա յուրահատուկ հատկությունը։ Առհասարակ կանաչիների տեսակներից հենց ռեհանն է ամենաօգտակարը, հատկապես սրտի եւ արյան շրջանառության համար։ Հաջորդ նյութը կոչվում է լինալոլ։ Այս նյութը ուղղակիորեն ազդում է մեր նյարդային համակարգի վրա։ Այն նվազեցնում է ստրեսային ազդակները, հանգստացնում է տագնապի զգացումը եւ կարգավորում է քունը։ Սա եւս պայմանավորում է ռեհանի անուշ բույրը։ Բացի այդ, ռեհանը պարունակում է նաև այլ յուղեր, որոնք ունեն բարձր հակավիրուսային եւ հակասնկային ակտիվություն։ Նրանք թոքերում ու բրոնխներում աշխատում են որպես բնական ախտահանողներ, հեղուկացնում են կուտակված լորձը, օգնում օրգանիզմին հեշտությամբ ազատվել ինֆեկցիաներից։ Բացի այս հրաշագործ եթերային յուղերից, ռեհանը հարուստ է նաև վիտամիններով եւ մակրո եւ միկրո էլեմենտներով։ Ընդամենը 100 գրամ թարմ ռեհանը իր մեջ ներառում է վիտամին K։ Ռեհանը սրա բացարձակ ռեկորդակիրներից է։ 100 գրամում պարունակվում է օրական պահանջարկի ավելի քան 300%։ Այս վիտամինը անփոխարինելի է արյան մակարդելության գործընթացում եւ կարեւորագույն դեր է խաղում ոսկորների ամրացման գործում։ Հաջորդը վիտամին A ապահովում է աչքի ցանցաթաղանթի առողջությունը։ Վիտամին C ասկորբինաթթու, վիտամին, որը ամրացնում է մեր իմունային համակարգ։ Երկաթ, որը կարևոր է հեմոգլոբինի սինթեզի եւ անեմիայի կանխարգելման համար։ Կալցիում եւ մագնեզիում, որոնք ռեհանի մեջ գտնվում են իդեալական հարաբերակցությամբ։ Սրանց շնորհիվ ռեհանը թուլացնում է սրտամկանն ու անոթները։ Բացի այդ, ապահովում է սրտի կայուն ռիթմը եւ իհարկե կալիում։ Սա օրգանիզմից դուրս է բերում ավելորդ հեղուկն ու աղերը, նվազեցնելով այտուցվածությունը։ 10 հիվանդություն, որոնց դեպքում ռեհանը անփոխարինելի է։ Ժողովրդական բժշկության մեջ ռեհանը երբեք չի դիտարկվել որպես պարզապես ախտանիշ կանխող միջոց։ Այն աշխատում է բջջային մակարդակում, վերականգնելով օրգանիզմի ինքնաբուժման ուժերը։ Առաջին քրոնիկ ստրես, տագնապային խանգարումներ եւ նյարդային հյուծվածություն։ Ժամանակակից կյանքի տեմպը ստիպում է մեր մակերիկամներին անդադար արտադրել կորտիզոլ, ստրեսի հորմոն, որը քայքայում է անոթները, թուլացնում հիշողությունը։ Ռեհանի քիմիական միացությունները որսում են ավելորդ կորտիզոլը եւ հանգստացնում են կենտրոնական նյարդային համակարգը առանց քնկոտություն առաջացնելու։ Ռեհանը բարձրացնում է մտային կենտրոնացումն ու էներգիան։ Վերցրեք 7-8 հատ թարմ մանուշակագույն կամ կանաչ ռեհանի տերև։ Առավոտյան դատարկ ստամոքսին, նախքան որևէ հեղուկ կամ սնունդ ընդունելը, դրեք տերևները բերանի մեջ եւ շատ դանդաղ ծամեք, խառնելով թքի հետ։ Սա թույլ է տալիս, որ եթերային յուղերը բերանի խոռոչի լորձաթաղանթով անմիջապես անցնեն արյան մեջ։ Եթե համը չափազանց կծու է սուր, կուլ տալուց հետո խմեք 1 կում գոլ ջուր։ Կրկնեք սա 21 օր շարունակ։ Երկրորդ սուր եւ քրոնիկ բրոնխիտ երկարատև հազ։ Բրոնխիտի ժամանակ շնչուղիներում կուտակվում է թանձր լորձ, որը բակտերիաների համար դառնում է բազմացման միջավայր։ Ռեհանի մեջ առկա էվգենոլ եւ ցինեոլ նյութերը գործում են որպես բնական լորձը ջրիկացնողներ։ Այն թուլացնում է բրոնխների սպազմը, լայնացնում է շնչուղիները եւ օգնում, որ կուտակված խորխը հեշտությամբ եւ անցավ դուրս գա օրգանիզմից։ Անհրաժեշտ է 1 ճաշի գդալ չորացած ռեհանի տերևներին, ավելացնել 250 մլ 90 աստիճանի տաք ջուր։ Բաժակը պինդ ծածկեք կափարիչով կամ թեյնիկի մեջ թրմեք 20 րոպե, որպեսզի բուժիչ գոլորշին դուրս չգա։ Քամեք եւ խմեք օրական 2 անգամ ուտելուց հետո գոլ վիճակում։ Մեղր կարելի ավելացնել միայն այն ժամանակ, երբ թեյը մի փոքր հովացել է, որպեսզի մեղրի օգտակար հատկությունները չոչնչանան։ Երրորդ ստամոքսի ցավեր, գաստրիտ, բարձր թթվայնությամբ եւ մետեորիզմ, փորապքանք ու գազեր։
Ռեհանը օժտված է հզոր սպազմոլիտի գազեսությամբ։ Այն հանգստացնում է ստամոքսի եւ աղիների հարթ մկանները, վերացնելով կծկումներն ու սուր ցավերը։ Բացի այդ, այն կարգավորում է աղաթթվի արտադրությունը ստամոքսում, կանխելով այրոցը եւ նվազեցնելով խմորման գործընթացները, ինչի շնորհիվ վերանում է փորափքանքն ու գազերի կուտակումը։ Պատրաստեք թեթև թուրմ 5-6 թարմ տերևի վրա լցրեք կես բաժակ տաք ջուր, թողեք 10 րոպե։ Խմեք այդ սեղուկը սնունդ ընդունելուց 30 րոպե առաջ։ Սա նախապատրաստում է ստամոքսի լորձաթաղանթը սննդի ընդունմանը եւ ակտիվացնում է ճիշտ մարսողական ֆերմենտները։ Ցավերի դեպքում կարող եք պարզապես ուտել 3 թարմ տերև։ Ռեհանի 4-րդ հրաշագործ հատկությունը՝ արյան բարձր ճնշում։ Ճնշման բարձրացումը հաճախ կապված է լինում անոթների սպազմի եւ նեղացման հետ։ Ռեհանի մեջ պարունակվող էվգենոլը բնական ճանապարհով արգելափակում է կալցիումական խողովակները։ Սա թուլացնում է անոնատար անոթների պատերը, լայնացնում է դրանք, ինչի արդյունքում արյան հոսքը հանդարտվում է եւ ճնշումը բնական կերպով իջնում է։ Այս խնդրի դեպքում կարևոր է ռեհանի կանոնավոր ներկայությունը սննդակարգում։ Օրական պետք է սպառել մոտ 15 գրամ թարմ ռեհան։ Կարող եք պատրաստել նաև սառը թուրմ։ 1 լիտր սենյակային ջերմաստիճանի մեջ գցեք 10 տերև ռեհան եւ կես կիտրոնի կտորներ։ Թողեք ամբողջ գիշեր եւ օրվա ընթացքում խմեք որպես սովորական ջուր։ 5-րդ ստոմատիտ, լնդերի արյունահոսություն եւ բերանի տհաճ։ Բերանի խոռոչը լի է միկրոբներով, որոնք սնվում են սննդի մնացորդներով, առաջացնելով բորբոքումներ եւ փթման հոտ։ Ռեհանը գործում է որպես հզոր բնական հականեխիչ։ Այն ոչնչացնում է բակտերիալ ֆլորան, ամրացնում է թուլացած լնդերի մազանոթները եւ արագ ապակինում է ստոմատիտի հետևանքով առաջացած ցավոտ խոցերը։ Պատրաստեք թանձր եփուկ։ 2 ճաշի գդալ չորացած ռեհանը լցրեք 300 մլ ջրի մեջ, հասցրեք եռման աստիճանը եւ անմիջապես անջատեք կրակը։ Թողեք թող տրմվի 1 ժամ, ապա քամեք։ Այս հեղուկով կատարեք բերանի խոռոչի ինտենսիվ ողողումներ օրական 4-5 անգամ, հատկապես սնունդ ընդունելուց հետո։ Արդեն երկրորդ օրը կնկատեք ցավի նահանջ եւ լնդերի գույնի առողջացում։ 6-րդ միզաքարային հիվանդություն։ Երիկամներում քարերի առաջացման հիմնական պատճառներից մեկը արյան եւ միզային համակարգում միզաթթվի բարձր մակարդակն է։ Ռեհանն ունի նուրբ միզամուղ հատկություն եւ օգնում է պահպանել ուրատների հավասարակշռությունը։ Այն բառացիորեն նվազեցնում է միզաթթվի խտությունը, կանխում նոր բյուրեղների ձևավորումը եւ փափկեցնում է արդեն իսկ առկա փոքր օքսալատային եւ ուրատային ավազահատիկները, նպաստելով դրանց առանց ցավի հեռացմանը։ Քամեք թարմ ռեհանի տերևների հյութը, կարող եք տրորել հավանգով եւ սեղմել թանձիվով։ 1 թեյ գդալ այս թարմ հյութը խառնեք 1 թեյ գդալ մաքուր որակյալ մեղրի հետ։ Ընդունեք այս խառնուրդը ամեն օր առավոտյան սնվելուց 1 ժամ առաջ։ Բուրման կուրսը տևում է 5-ից 6 ամիս։ Սա երկարատև, բայց չափազանց արդյունավետ մեթոդ է, որը մաքրում է միզուղիները։ Հաջորդը աչքերի բորբոքում, կոնյուկտիվիտ եւ տարիքային հոգնածություն։ Մեր աչքերն ամեն օր ենթարկվում են էկրանների կապույտ լույսի եւ փոշու ազդեցությանը, ինչը առաջացնում է ազատ արմատների կուտակում եւ չորություն։ Կենսաֆլավոնոիդներով եւ A վիտամինով, որոնք սնուցում են ցանցաթաղանթը, վերացնում են բակտերիալ վարակները եւ թուլացնում տեսողական նյարդի լարվածությունը։ Վերցրեք 4-5 թարմ ռեհանի տերև, լվացեք եւ 3 րոպեով գցեք եռման ջրի մեջ։ Այնուհետև հանեք տերևները, թողեք հովանան մինչև հաճելի գոլ վիճակ։ Պառկեք, փակեք աչքերը եւ տերևները տեղադրեք կոպերի վրա որպես կոմպրես։ Թողեք 10-15 րոպե։ Սա վերացնում է աչքերի կարմրությունը, մրմուրը եւ ավազի զգացողությունը։ 8-րդ միգրեն եւ սպազմատիկ գլխացավեր։ Միգրենի եւ ուժեղ գլխացավերի հիմքում հաճախ ընկած է գլխուղեղի անոթների կտրուկ կծկումը, որը հաջորդում է դրանց գերլայնացմանը։ Ռեհանի եթերային յուղերը օժտված են անալգետիկ, ցավազրկող եւ մկանալուծիչ հատկություններով։ Այստեղ լավագույնս աշխատում է արոմոթերապիան եւ մերսումը։ Եթե ունեք ռեհանի բնական եթերային յուղ, կարևոր է, որ այն մաքուր լինի։ 2 կաթիլ կաթեցրեք ցուցամատերին եւ թեթև շրջանաձև շարժումներով մերսեք քունքերը, ճակատի մեջտեղի հատվածը եւ պարանոցի հետևի հիմքը։ Եթե յուղ չկա, տրորեք թարմ ռեհանի տերևները ձեռքերի մեջ, մոտեցրեք քթին եւ 5 րոպե շարունակ կատարեք խորը, դանդաղ ներշնչումներ։ Եվ 10-րդ մաշկային խնդիրներ, ակնե եւ էկզեմայի բորբոքումներ։ Բզուկների եւ ցանի առաջացման գլխավոր մեղավորը մի բակտերիա է, որը բնակվում է ճարպագեղձերում։ Ռեհանի մեջ առկա հակաբակտերիալ քիմիական տարրերը ներթափանցում են մաշկի խորը շերտեր, բառացիորեն ախտահանելով ճարպապարկերը։ Այն նաեւ նեղացում է ծակոտինները, կարգավորում մաշկային ճարպի արտադրությունը։ Վերցրեք 1 բուռ թարմ ռեհան, լավ տրորեք հավանգի մեջ, մինչ կստացվի համասեր շիլայանման զանգված։ Ստացված զանգվածը քսեք դեմքի խնդրահարույց հատվածներին որպես դիմակ եւ թողեք 20 րոպե։ Իսկ եթե ունեք էկզեմա կամ քոր, կարող եք թարմ հյութի մեջ թրջել բամբակյա սկավառակը եւ օրական 3 անգամ սրբել մաշկի այդ հատվածները։
Իսկ ինչպես ճիշտ օգտագործել ռեհանը։ Ժողովրդական բժշկության մեջ ռեհանի ուժը չկորցնելու համար կա 3 ոսկե կանոն։ Առաջին կանոնը, որը ձեզ հավանաբար շատ կզարմացնի, մի կտրեք դանակով։ Մետաղի հետ շփումից ռեհանի հակաօքսիդանտները օքսիդանում են եւ կորցնում իրենց ուժը։ Դանակի մետաղական սայրը բջիջները կտրում է հարթ եւ կտրուկ, միաժամանակ մեծ քանակությամբ ֆերմենտներ եւ հակաօքսիդանտներ դուրս մղելով բջիջ։ Դանակի սայրի մետաղը ստիպում է, որ օդի թթվածինը վայրկյանների ընթացքում միանա բույսի հակաօքսիդանտներին եւ դրանք շատ արագորեն ոչնչանում են։ Տերևը ձեռքով կտրելիս բջիջները ոչ թե կտրվում են, այլ բնականորեն բաժանվում են միմյանցից իրենց սահմանագծերով, եւ այս դեպքում ռեհանի օգտակար հատկությունների մեծ մասը պահպանվում է։ Բացի այդ, երբ կտրում են դանակով, եթերային յուղերի կորուստ է լինում, իսկ ինչպես գիտենք, ռեհանի օգտակար հատկությունների գերակշիռ մասը կազմում են հենց եթերային յուղերը՝ էվգենոլն ու լինոլոլը։ Հաջորդ կանոնը՝ մի եռացրեք երկար, թե կամ եփոք պատրաստելիս ռեհանը ավելացրեք արդեն անջատված տաք ջրի մեջ եւ թողեք թրմվի փակ կափարիչով, որպեսզի եթերային յուղերը չցնդեն։ Եվ իհարկե օգտագործեք թարմ վիճակում, ամենամեծ բուժիչ արդյունքը տալիս է ուտելուց անմիջապես առաջ քաղված ռեհանը։ Այժմ խոսենք վտանգների, ռիսկերի եւ հակացությունների մասին։ Արյան մակարդելություն։ Ռեհանը չափազանց հարուստ է K վիտամինով, որը խտացնում է արյունը։ Ռեհանը հակացուցված է թրոմբոզ եւ ինֆարկտ տարած մարդկանց։ Հղիություն։ Մեծ քանակությամբ ռեհանը կարող է արգանդի տոնուս առաջացնել, ինչը վտանգավոր է պտղի համար։ Եվ իհարկե զարմանալի է, բայց այո, շաքարային դիաբետ։ Ռեհանը կտրուկ իջեցնում է արյան մեջ շաքարի մակարդակը։ Ուստի դեղեր ընդունողները պետք է զգույշ լինեն հիպոգլիկեմիայից, այսինքն արյան չափազանց ցածր մակարդակից խուսափելու համար։ Հարգելի հետևորդներ, այս թողարկման համար պատրաստել էինք այսքանը։ Եթե մեր աշխատանքը օգտակար էր, հավանեք այն դնելով լայք։ Մեկնաբանությունների հատվածում անպայման գրեք ձեր կարծիքը, նաև նշեք, արդյոք ծանոթ եք ռեհանի այսքան օգտակար հատկություններին, սիրում եք այն, թե ոչ։ Կիսվեք տեսանյութով ձեր ընկերների հետ եւ բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք հաջորդ հետաքրքիր տեսանյութերը, որոնք ձեր առողջության մասին են։ Լավ եղեք, առողջ մնացեք, մինչ նոր հանդիպում։